Գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության և հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի տնօրեն Բարտուղ Գաբրելյանի խոսքերով, Սևանալճից 270 միլիոն խորանարդ մետր ջրի բաստողումն անհետևանք չի կարող մնալ, այն կբերի լճի բացասական հաշվեկշռի և ջրի մակարդակի իջեցման։ Հիշեցնենք, որ այս տարի նախատեսվում է նախորդ տարիների 170 միլիոն խորանարդ մետր ջրառի փոխարեն Սևանից վերցնել 100 միլիոն խորանարդ մետր ավելի ջուր։ Հիմա, քանի որ այդ մեր պրոցեսը սկսվել է ջրի մակարդակի բարձրացման, հետադարձ ճանապարհ չկա, քանի որ եթե մենք կանգնեցնենք կամ գոնե մի քանի սանտիմետրով իջացնենք, մենք ունենանք ճահճացում և անդարձելի պրոցեսներ, որոնք հետո վերականգնելը շատ դժվար կլինի։